Հակառակորդի և ակտիվությունը և պասիվությունը հրամանատարական կետում վերլուծվում քննարկվում է, ակտիվության դեպքում ամեն ինչ հստակ է, հարվածի ուղղությամբ պաշտպանական բնագիծը լրացուցիչ ամրապնդվում է, իսկ հակառակորդի պասիվության դեպքում վիճակն ավելի բարդ է, պետք է պատրաստ լինել ամեն ինչի։ Դիրքերից րոպեներ առաջ հրամանատարական կետ եկած կամավորը վստահեցնում է, պատրաստ են, 7 երեխաների հայրը չի երկմտել, ահազանգի առաջին ալիքի հետ դիրքեր է եկել զավակի կողքին կանգնելու։ Եթե ես կրված եմ, ես գիտեմ իմ երեխան հենց հիմա կրվում է, դաշտում է, ես չէի կարա թողի իրան մենակ, եկել եմ համ իմ երեխու կողը, համ էլ ծաղել մեզի եղբայր, աղբեր, երեխանիք են, նոր եմ իջելի պոստից, հնդեր սաղ երեխեքը աղլուսները երևի իրանց դեմ չեն կարա, այդ ձևի երեխեք են, դուխով սաղ կրվում են, ես եկել եմ, հնձի իմ հետ կապնվում են, ոնց է, գալիս ենք, ասում եմ արեք, իսկականից հավաքվում են գան մեր Քաշաթաղի շրջանից, գյուղապետերը իրանց գյուղացիքին հավաքում են, ով կրվելա գիտեն, հավաքվում են, որ գան կայնեն մեր երեխեքի կողը, մեր սալդա զինվոր երեխեքի կողը։ Պատրաստակամությամբ նախկին ազատամարտիկներին չեն զիջում երիտասարդները, հերթափոխի են պատրաստվում։ Մեկնել ենք միանգամից զինկոմիսարիատներից պաշտպանության կենտրոն, այն մեկ պաշտպանության կետրոնից տեղափոխվել ենք շփմանգի։ Մենք պարզապես պատասխանում ենք հակառակորդի ագրեսիային, որը ցուցաբերում է ամեն անգամ, սա առաջի դեպքը չի։ Նոր սերունդը ավակներին չի զիջում ոչ միայն քաջությամբ, այլև գործով, հարավային ուղղությամբ մեր դիրքերը գրող ուղաթիռներից առաջինը ժամկետային զինծառայող է խոցել, Նարեկ Մալխասյանը, նռնական հետով ընկած ուղաթիռի պայթյունից ինքն էլ վնասվածքներ է ստացել, բուժվում է հոսպիտալում։ Գումարտակերամատարը, որ դիրքիավակների հետ կապ էր պահում, ասաց տանկեր են հանել, պատրաստ եղեք, որ կարողա ձեր դիրք տանկ բերեն։ Իմ հանգստի ժամն էր այդ ժամանակ, ես RPG 7-ով գրանտամյոտով պատրաստվում էի տանկ խփել, որ գումարտակի հրամանատարը հրանգավորել էր մեզ։ Զենքը սնարյադը հավաքած դրած էր այդ ժամանակ, որ ուղղաթիռը ձենը լսեցինք, միանգամից վազել եմ դուրս, զենքը վերցրել եմ, արդեն տեսա, որ երևի դիրքից 40-50 մետր հեռավորության վրա էր ուղաթիռը, ոչ ժամանակ կրակել եմ միանգամից։ Գիտի, որ այս պահին էլ սահմաններում լարվածությունը պահպանվում է, խոստանում է, մի քանի օրից շարքում կլինի, բարեմաղթանքները վիրավոր մարտնկերոջն է հղում։ Ու մեր դիրքի ավագին Մալխասյան Արմանին եմ ուզում առողջություն մաղթեմ, ինքը այլվածքներ ստացա հենց այդ ուղաթիռի պայթելու ժամանակ էլի։ Տղաներին հիվանդասենյակում պահելը դժվար է, խոստովանում է հոսպիտալի պետը, արդեն մեկ հոգի չէ, որ մոտեցել է ժամանակից վաղ դուրս գրվելու խնդրանքով, դիրքեր են շտապում ընկերների մոտ։ Նույնիսկ ունենք հիվանդներ, որոնք տարբեր նոզոլոգիաներով պարկած էին, օրինակ գրիպով, ֆոլիկուլյար անգինայով, տարբեր տենց վերքերով եւ այլն, որոնք մոտեցան ինձ եւ անձամբ խնդրեցին, որպեսզի ես իրենց դուրս գրեմ եւ վերադարձնեմ շարք։ Կամավորների պակաս չկա նաեւ առողջապահության ոլորտում, շատերն են շտապում առաջնագծին հնարավորինս մոտ վիրավորներին օգնելու։ Կամավոր ձևով ներկայացել են հոսպիտալ բազմաթիվ բժիշկներ, փորձառու բժիշկներ, որոնց օգնությունը լրացուցիչ ոգևորում է նաև մեզ։ Հադրութի շրջանում բնակավայրերը հեռու են առաջնագծից և անհասանելի հակառակորդի հրետանու համար, Հադրութում կյանքը շարունակվում է բնականոն հունով։ Քաղաքապահության պլանի համաձայն աշխատանքները կատարվում է, ամեն մեկը իր տեղը գիտի և եթե պետք լինի, ինչ պետք լինի անելու եք, էլ ոչ մի պրոբլեմ չունենք։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, օր։